Տիգրանից կորցնելով սկորցրեցի ամեն ինչ։ Ինձ դարան միջև հիմա ինձ մեղադրում է, չնայած արդեն 10 տարի անցել։ Ես հասկանում եմ, բայց իրավունքների մասին տենց բան մտածելու վախտանք։ Երբ ոմանը ձերբակալներ էր քեզ Մոսկվայում, ես մտա քո գործի քննոքը նիչի մոտ, կարծեմ Սիգարչուկ էր ազգանում, ու $1,000,000 դրեցի սեղանին, որ գործը կարճեմ։ Գիտես ինչ ասեց այդ քննիչը? Եթե դու ես փողի 10 նապատի կտաս, չեմ կարող գործը կարճեմ, որովհետև վերևներում տեղյակ են այդ գործի մասին, ու որոշել են, որ քեզ անպայման փակեմ։ Երկար ժամանակով ես եկել Հայաստան, Վախթանգ։ Ընդմիշտ, ես իմ տունն ա, հովիտ։ Ճիշտ որոշում ես կարծրել, Վախթանգ։ Ես էլ երկար ժամանակ դրսերում ապրելով հասկացա, որ ինձ լիարժեք եմ զգում միայն Հայաստան։ Բացառությամբ վերջին մի քանի տարիները, որ հանգիստ կյանք չեմ ունեցել այստեղ։ Լսել եմ քո պրոբլեմների մասին, հո, և ուրախ եմ, որ ես մսաղացից առանց լուրջ կորուստների ես դուրս եկել։ Չէ, կորուստները կան, ու շատ մեծ կորուստներ, բայց ես հիմա գործերով չեմ զբաղվում, ու անցյալից հետ կապը կտրել եմ։ Հիմա իմ ուշքը, միտքը, իմ ընտանիքն ա, ու երեխեքս, ու հավատա, ինձ երբեք ես կան երջանիք չեմ զգացել։ Ես ուրախ եմ քո համար, հովիտ։ Սա քեզ։ Այդ քո բաժինն ա, Վախթանգ։ Ինչ բաժին։ Մինչև քեզ ձերբակալելը մենք մեր բիզնեսը միասին էինք վարում։ Քեզ որ ձերբակալեցին, ես մեր բոլոր ակտիվները վաճառեցի։ Սա այդ գումարի ու իր կեսն ա, գումարած այն 10 տարվա տոկոսները, որ դու կարայիր ստանայիր այդ ընթացքում։ Սա վիթխարի գումար ա, և ես չեմ կարող ընդունել այս նվերը։ Սա նվեր չի, սա քո բաժինն ա, Վախթանգ։ Հայաստանում գործիր, աշխատացրու, ես էլ ինչով կարամ կօգնեմ քեզ։ Կներես, բայց չէ, եթե գումարը ես չեմ աշխատել ու չեմ կարող ընդունել, ու համարել իմը։ Դու ինձ վիրավորում ես, Վախթանգ։ Մտքովս անգամ նման բան չի անցել, հո, ուրեմն վերցրու։ Կներես, բայց չեմ կարող, դու ինձ գիտես։ Սա քո բաժինն ա, Վախթանգ, որ դու արդար քրտինքով ես աշխատել, ու ես սա հետ չեմ վերցնի։ Բարվից վրա հետ ոնց կկամենաս, նվեր դուշ, վառի, դենքցի, քո գործն ա։ Ես չեմ ուզում քեզ վիրավորեմ, հովիկ։ Հիմա դու արդեն նշանակություն չունի։ Ես շատ երջանիկ եմ, որ դու Հայաստանում ես ու վախ կլինեի, եթե տիկնոջդ հետ հյուր գայիք իմ տուն։ Անպայման կգամ, հովիկ։ Հաջողություն։ Հաջողություն։ Thank you.
Ինչի՞ ես ծիծաղում, Լուսինե։ Եթեք չէի պատկերացնի քեզ հողագործի դերում վարդում, մի տեսակ անսովոր է քեզ տեսնել վահը ձեռքին։ Հողի հետ որ աշխատում եմ, մի տեսակ հանգստանում եմ, կտրվում եմ աշխարհից, ամեն ինչից։ Նույնիսկ ինձանից։ Չէ, Լուսինե, այ քեզանից չեմ ուզում կտրվեմ։ Դե արի սուրճս առել։ Լուսինե, Իրայի հետ խոսում ես, ոնց է իրան զգում Գորի հետ։ Իսկ ինչու մի անգամ դու ինքը չես զանգում ու նրան հարցնում այդ մասին։ Գիտեմ, ուղղակի չեմ ուզում խառնվել, մենք որ նոր էինք ամուսնացել, ես մի տեսակ նեղվում էի, որ ձերոնք անընդհատ զանգում էին ու հարցու փորձ անում։ Դու ինչ պատասխանեցիր, իրան երջանիկա զգում Գորի հետ։ Այո, ամեն ինչ նորմալ։ Դու ինչ-որ բան ինչ չես ասում, Լուսինե։ Այդ ինչից վերցրեց։ Լուսինե, եթե ես չկարողանայի սուտը ճշտից տարբերել, ինչը հիմա ողջ կլինեի, չո պրոբլեմներ կան Իրայի ու Գորի մեջ։ Իրան ասում է, որ Գորը շատ ուշ է տուն գնում, նույնիսկ օրեր են լինում, երբ ընդհանրապես չի գնում։ Դա լուրջ պատճառ չի, Գորը աշխատում է, որ ընտանիք պահի։ Իսկ նա չի կարող ցերեկով աշխատում։ Գորը օֆիսի աշխատող չի, որ առավոտը ժամը 8-ին գնա աշխատանքի, 8 ժամ աշխատի, 8 տուն վերադառնա։ Գործերը լինում, որ գիշերը պիտի արվի։ Դու շատ հանգիստ, նույնիսկ հպարտությամբ խոսում ես այդ մասին, փոխանակ ինքդ միջնորդ ես, որ Գորը ետ կանգնի այդ հանցավոր ճանապարհից, մի բան պաշտանում ես։ Գորը ոչ մի հանցավոր բան էլ չի անում, հովիկը Գորին հանձնել է իր որոշ օրինական գործերի կառավարումը, ու հիմա Գորը դրանով է զբաղված։ Պետք չի ամեն ինչի մեջ հանցավոր բան տեսնել։ Դա ես չեմ տեսնում, այլ քո աղջիկը, որը Գորի հետ իրան երջանիկ չէր։ Զանգի Իրային, ասա թող գա մեր տուն, ես ուզում եմ իր հետ խոսել։ Դու ոչ թե Իրային, այլ Գորի հետ պիտի խոսես։ Thank you.